Մասնագիտության ընտրության հարցում որոշ մարդիկ կողնորոշվում են առանց երկար մտորումների եւ հենց կյանքի սկզբնական փուլում։ Հաճախ կարելի է մանուկ հասակից շատ դիպուկ կռահել մարդու հետագա գործունեությունը, հետևողական լինելով նրա ցուցաբերած ընդունակություններին։ Մեր այսօրվա հյուրի սերը երաժշտության նկատմամբ ստիպել է նրան դեռևս փոքր տարիքից ինքնուրույն դառնալ, ինչն իհարկե կրկնակի դժվար է, բայց նրա դեպքում անկասկած արդարացված։ Եվ իզուր չէ ասված, որ հանուն սիրելի աշխատանքի մարդ պատրաստ է ներդնել իր ունեցած ամբողջ էներգիան եւ ներուժը, փնտրել նոր մոտեցումներ, ինքնակրթվել եւ անդադար կատարելագործվել։ Մեր այսօրվա հյուրի կատարողական առանձնահատկություններից մեկն այն է, որ նա տիրապետում է մի քանի ժողովրդական նվագարանների՝ թար, դուդուկ եւ շվի գործիքներին։ Երաժշտական գունավար ռոպեներով հագեցած այս եթերաժամի ընթացքում զրուցելու ենք Արցախի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, «Մենք ենք մեր սարերը» ազգագրական երգի պարի պետական համույթի կատարող Արթուր Եսայանի հետ։ Բարի երեկո, պարոն Եսայան։ Բարի երեկո։ Ուրախ ենք ձեզ տեսնել մեր երաժշտական հաղորդման շրջանակում եւ շնորհակալ ենք, որ համաձայնել եք զրուցել մեզ հետ այսօր։ Ես նույնպես։ Պարոն Եսայան, թեկուզ եւ ձեր ընտանիքում պրոֆեսիոնալ երաժիշտներ չկային, ձեզ համար խորտ չեն եղել ազգայինի ելևէջները։ Ձեր տանը միշտ հնչել է երաժշտություն։ Ես շատ փոքր հասակից, պատկերացրի, որ չեմ հիշում, քանի տարեկանից, այնքան փոքր եմ եղել, որ Երաշխիքը ուղղակի ինձ գլանել է։ Հայրս եւ մայրս մանկավարժներ էին։ Հայրս լավ թարեր նվագում, մանդոլիններ նվագում։ Իրենք որ առավոտը գնում էին դպրոց, դասի ես այդ գործիքը դրված էին մահճակալի վրա գնում էի, վերցնում ու ուսումնասիրում եմ։ Ես ինչպես է, ձենը որտեղից է գալիս, ինչ պիտի ես, դե կարևորն էն է, որ այն ժամանակ ես շատ հետաքրքրվա սերիի, դե հիմա էլ նույնպես։ Ահա հասկացա, որ Լարային գործիքը պետք է մի ձեռքով Լարին խփեն, մյուս մատներով էլ ձենը ապահովես ու նովակես։ Ու այդպես ես սկսեցի հասկանալ, արդեն դպրոցում ինչ երգ որ անցնում է, ես լավ երգում եմ այն ժամանակ։ Գալիս էի տուն, փորձում էի գործիքը այդ նույն երաժշտությունը։ Ու այդպես շարունակ, եւ մինչեւ 7-րդ դասարան ես արդեն շատ վարժ նվագում էի, պատկերացրեք, հայտնի թարհարգա Կովկասի մասշտաբով մեր հարևան Նորշեն գյուղից ընդդարձված Սողոմոն Սերյանյան հայտնի թարհարա եղել։ Այդ Սողոմոն Սերյանի երիզները մեր տանը սահկար
Մինակեց չէր Թաթուլ Ալթունյանի ժողովրդիկների համույթի Արամ Մերանգուլյանի Օֆելիա Համբարձումյանի Ռուբեն Մաթեոսյանի Հովհաննես Բադալյանի այդ երգերը սաղ կար ես միշտ լսում էի դա այն ժամանակ ամեն մարդ ուտան չկար դա ու իմ մեջ դա տպավորված է այդ հայ երգը շատ սիրել եմ ես փորձում եք այդ ստեղծագործությունները վերարտադրել հենց թարի միջոցով այն ժամանակ հա թարի բայց 7-րդ դասարանից ես արդեն կլարնետ եմ ուսումնասիրել ու սկսել խորանալ կլարնետի վրա ու դե շատ խորացել եմ միջև բանակ գնալս դե գնացի բանակ խորհրդային բանակում եկա նորից էլ սկսեցի շարունակել 1985 թվականին Լեննականում մասնակցեցիք մրցույթի ի՞նչ գործիքով մասնակցեցիք այս մրցույթին ուրեմն այդ ժամանակ Անդրկովկասյան դուդուկարների փառատոն էր մենք հետո հասկացանք էլի դա ինչի համար էր որ դուդուկը որած լիներ պատկանում դենտեղ Մարաստանից է Սարյան եկերնից բայց եկերնից ես այն ժամանակ դուդուկ չէի նուակում մեր շրջանի ճարտար գյուղում ծնված հայտնի կլարնետը Հարամայիս Աբրամյանը ով մասսային ասում չգիտեմ լսել եք թե չէ այդ գործիքը ինքն է հնարել կլարնետի ձայնոցն է մշտուկը մեկ էլ խանութում երեխաների համար պլաստմասի շվի էին վաճառում այդ վերևի մասը հանելա մշտուկի հետ ամրացել ու լարվածքը իր համար դզել ու այդ ձեն էր անում ասենք ոչ դուդուկ էր ոչ կլարնետի բան ձեն բայց այնպես հաճելի նա ես էլ տեսա այդ ես էլ ինձ համար սարկեցի ու ես այդ գործիքով ներկայացա ու նվակեցի ես որ ասում են սարի աղջիկ բայց սարի աղջիկ չէ այդ երգը վարձանեցի Վարցանեցի փուշ դարավ այդ այաման այո ես դա եմ նվագել բայց պատկերացրեք ընդ 200-ից ավելի երաժշտ հայտնի սա հյուրանոցում եկան թափեցին գտնես էս ի՞նչ գործիք այս գործիք ասում ես ձևի գործիք էլ է Արամիս Աբրամյանի սակայն գործիքն է հա վերջո դեռ ես դուդուկ արդեն իմացա ի՞նչ բան է ու դեն ժամանակ Գյումրիում շուկաներում ամեն ինչ գետնի շարած գործիքներ չգիտես որ առնես մի հատ դուդուկ զուռնա ու շվի ես առա ու սկսեցի պարապվել ասի չէ սա դուդուկ չի պետք ես դուդուկ ու 81 թվականից միջև հիմա կարելի ասել միշտ պարապում եմ 2000-ականներին մարտունիում ստեղծվեց քնար ինքնագործ ժողովրդական պետական համույթը, որի տնորենն ու գեղարվեստական ղեկավարը հենց դուք էիք։ Եկեք խոսենք ձեր ստեղծագործական ուղու այդ շրջափուլի մասին։ Այդ ժամանակ ես չէի աշխատում, պատերազմից վիրավորվել եմ, առողջական սենց էր։ Միանգամից կանչեցին, թե վարչակազմի ղեկավարը կանչում է, ասեմ, մտածում եմ, ի՞նչ պիտի լինեն, որ կանչի։ Գնացի Միքայել Հովհաննեսյանը մեր կանչեց թե Արտաշես ասում է այս ձևի գործ կա ինձ ողքերք ես հուշում եմ որ այդ գործը դու կարող ես լավանել ասել ասում Միքայել Հովհաննեսյան ես ղեկավար աշխատած չկամ ես բեմի մարդ եմ էլի դեռ պիտի կրթություն ունենա մարդ այդ հրամաններ, չգիտեմ, թղթաբանություն, ասում ես չես կարող համույթ տանել մի գյուղում համերգ, ասում կարող եմ, բայց կարող է այն ձևի բան լինի, որ նա հանկարծ մեկը մի բան ասի, թողնելու եմ դուրս գալ, ասում ով ասի ինքնա դուրս գալ, վերջը ինձ համոզեց, ես սկսեցի աշխատել, բայց արդեն կլարնետը փոխարինեցի շվիով, կլարնետը հայկական գործիք չի, հասկանալի է, համույթի մեջ մեր Հայաստանի համույթներում չկա, շվին որպես հայկական գործիք ես սկսեցի շվին նվագել արկեստրում որոշ ժամանակ հետո արդեն դետիրապետ ունեի դուդուկն էլ մցեցի սկզբում ականջին անսովոր է ձայնը դե կլարնետը բարձր շվին կամ դուդուկ հետո ընթացքում կամ հասկանաս արդեն որ ականջին նստում է այն եմ տեսնում շվին բոլորից ուժեղ է հնչում ասինքն ժողովրդիկների այդ խումբում թակուին է շվին ձայնը բարձր Իմիջերված ասեմ, որ բոլոր գործիքները լարում են շվի լարվածքով։ Քանի որ շվին մի ամբողջ փայտից է սարկած, տակից ցրտից կարող չէ մի քիչ շեղում է։ Իմիան բոլոր գործիքները կարող են լարել, ինքը ինչպես եղավ պիտի լարես։ Ես մոտավորապես մի 11-12 տարի այդ խումբը ղեկավարացի եւ կարելի ասած շատ բան փոխվեցել, ասենք առաջ լավ երաժիշտներ կային, չեմ ասում թե շատ լավ երեր, բայց գիտես ոնց էր առաջ ես հիշում եմ։ Ոնց որ մեկ իրանց համար են պերախոդով լավ երիում անան, բայց
համույթ այդպես չէ, լիքի սաղ մի ձևի, ինչ որ կա մի ձևի։ Այդ հաջողվեց, հետո մեր մայրաքաղաքում Ստեփան Կերտում փառատոններ բնվոլիներ գալիս էինք մասնակցում։ Ձեր մանկավարժական գործունեության վրա մեծ ազդեցություն է ունեցել անվանի դուդուկահար Գյորգի Մինասյանը։ Մեր երաժշտական դպրոցի այն ժամանակ երաժշտական դպրոց էր, հիմա արվեստի դպրոց։ Տոնորեն Տիկին Ալվինա Միրզոյանը, միջած որ շատ մոտիկ ենք, զանգում ասում է Արտուր, բա ուզում ենք դուդուկի բաժին բացենք, ինչ կլինի որ գաս, ասում Ալվինա ջան, ես երաշտական կուրսություն չունեմ, չգիտես, ես չեմ կարող էլի։ Ասում ինչ կա որ ասում, ամենք ամեն ինչ կսովորացնենք, ասում չէ, չէ, միջև ես չեմ իմանում, ես այդ գործի մեջ չեմ մտնի, ես պիտի իմանամ որից հետո։ Մի քանի անգամ տարբեր ժամանակներում տես դիմում ինձ խնդրում, ասում եմ չէ։ Օրերից մի օր զանգում ասում, բա Մինասովը եկել է, դեռ Մինասովին 85 թվից եմ ճանաչում, այն կոնկուրսի ժամանակ, որի հիմն գլխավորը պրիզը կա ոսկե ժամացույցը, ինքը ժամանակ իրան տվեցին։ Ժյուրիի նախագահը Ջիվան Գասպարյանն է եղել այն ժամանակ։ Այն ժամանակից հիշում եմ, դրա համար մեր Հադրութի Ազոխ գյուղից է, ինքը մեկ-մեկ գալիս էր ստեղ մաստեր կլաս։ Այն նույն բան դասում, ասում Արտուր, ի՞նչ ես սարանձայնում, ասում Գյորգի, դուք երեք հետ ես ասում, ես ասում այն երեխան, որ գալիս է առաջի դասարան, խաբար ունի, բանա իմանում, ասում չէ,
ասում են թելա դուրմ է գնում ադան սովորում վրա, ասում հա, դու չես կարողանաս մեն դասերից սկզբի սովորես, ասում տենց կարողանա, ասում հա, բայլ ինչու՞ն է բանը, իրան լսեցի, Գյորգի Մինասյանը ինքը իր գրքերը տվեց, Գևորգ Դավաղյանը հայտնի դուդուկար պրոֆեսոր, գիտեք, հուսարվորդորի հա, շատ մոտիկ ենք ինքը ձեռագրեր սաղ գիրք սարքեց ուղարկեց ինձ համար, ամեն ձևի հետ գրականություն բան օգնեցին ու ես սկսեցի, եկա, դե ինչ որ չէ իմանում, այդ պահին դե դասարաններ, ասենք ընդեղ տարբեր հասակի աշխատողներ կան, ձեր հասակի մի քիչ մեծ, ես չէի նայում, չէի համաչում, ասենք աղջիկաս թա երեխա ասում, բան Էլեն ջան, ես 16-րդական նոտ ընկամ, Աննա, ես բան ոնց ենք, հարցնելով, բացատրելով, երեխեք չէ, բոլոր չէ, մի անգամի սովորում են, մեկը կա, երկուս կա, 10 անգամ ասում ես, ասում բուն մստված կա տալիս քո մեջ, դենց կամաց եկա, ու այն աշճանի հասա, որ իմ աշակերտները արդեն հանրապետական մրցույթներում, Գյումրիում, Հայաստանի երաժշտանոցի, ընդեղ գնում էին առաջի երկրորդ տեղ էի զբաղացնում։ Հենց դրա մասին էի ուզում խոսել, որ ձեր աշակերտները այժմ շարունակում են զարգացնել ազգային կատարողական դպրոցը, և ես տեղյակ եմ, որ դուք ոչ միայն կատարողական հմտությունների վրա եք շեշտը դնում, այլ նաև մարդկային որակներ եք նրանց մեջ ծերմանում։ Ինձ համար ամենակարևորը, նաև որ ես ում հետ ես պարապում եմ այդ աշակերտի, առաջին ինքը որպես մարդ մեծանա, մարդ, որից հետո մասնագիտություն, բայց միաժամանակ է անում էլի, ու այդպես էլ եղավ, եթե լավ էլ չնվագե, բայց լավ մարդ կարող է վերջապես սպիտանի մարդ դառնա, ու միաժամանակ ես աշխատում էի ճարտարի արվեստի դպրոցում, այնտեղ մի աշակերտ ունեինք, ինքը սկզում դաշնամուր, հետո դուհոլ միասին, վերջում եկավ, որ իմ մոտ դուդուկ պարապի, այդ մեր Ռադիկ Արզումանյանն է, առաջի հայացքից որտեսա շատ նիհար էր այն ժամանակ, մի երկու նոտա որ փչեցին, իրան վատը զգաց, ասես երեխո հետ ինչ ա պատահում, վերջում ես մի քիչ ինձ վախեցա, ջուր բան բերա, Ռադիկ ջան, ոչ չկերեսա, հիմա Ռադիկը եկել է, այն ձևի պինդ ղամիշով ա փչում, ասես չեմ կարողանում, չեմ, դե ուրախալի ա դա, Ռադիկը հիմա ընդունվել ա Երևանի կոնսերվատորիան, դեղ սովորում ա, էլի խոստումնալից աշակերտս ա Ռադիկ Արզումանյանը, մյուսը Մարտունուց Գրիշա Ասերի Բաբայաննա, որ նոր է բանակ, զորակոչել բանակ, հայինքն է դասամանդում էլ ինտեղ, ճարտարում էլ Համլետներ դասամանդում ես, բոլոր աշակերտներիս, հետո մի քիչ հողկել են, մեր Վարազդատ Հովանդիսյանը էլ, կոնսերվատորիայի դոցենտա։ Այո, ուրախալի է, որ Արցախում ձեր աշակերտները շարունակում են ձեր գործը, և նաև մանկավարժական գործունեությամբ են զբաղվում։ Հարգելի հեռուստադիտողներ, առաջարկում եմ հենց հիմա միասին ունկնդրենք Օտար Ամայի ճամփեքի վրա ստեղծագործությունը Արթուր Եսայանի աշակերտներից Համլետ Դաշյանի կատարմամբ։ Thank you.
Խոսենք ձեր թորնիկի մասին։ Ձեր թորնիկը այսօր պատվով է շարունակում ձեր գործը, եւ նա իր փոքր տարիքում հասցրել է տեսանելի հաջողություններ գրանցել։ Որպես երաժիշտ, ինչ խորհուրդներ եք տալիս նրան։ Մի քիչ ցույլի կա։ Ես չեմ կարողանալ տանել, որ մոտոս ասում եմ գալիս եմ, ինձ քեզ տեսնեմ նվագելիս։ Այդտեղ այնքան նվագիր, որ ասեմ արդ հերիք, էլի։ Բայց նա ասնան որ շատ չի պարապում, բայց ասեք նվագում է, չէ՞, ասում ես։ Իսկ որ պարապի ինչ կլինի։ Հա լավա, լավա, իրան երկու անգամ տարել են Բեյրութ, մի ուրիշ անգամ տարել են Հունաստան, բայց պիտի պարապի, էլի, մենակ պարապի, պարապի, ասում եմ 1% տաղանդ, աստված տալիս է, 1% ավել չի տալիս, ոչ մեկին։ 99% արդեն աշխատասիրությունն է, եթե չարեցիր, իսկ հետաքրքիր է, նրա գործունեությանը հետևելով վերապրում եք ձեր կատարողական անցած ուղին։ Դեմ որ ասում եմ ցուլի, ես ինձ մի սուտ եմ, մեր ասում եմ ես մեր տանը այնքան քիչերս նվագել եմ։ Մերս ասում է Արտուր ջան, դե հերիք էլի գլուխ ցավում է։ Դեսելերի խոսում ման գլուխը միշտ ցավալան, ամեն ես ցավալան չունեմ։ Բայց տեսեք, ահագին տարիներ անցած մարդուն որ դասավանդում էի, մեր գյուղից էլ են գալիս աշակերտներ, մի անգամ աշակերտներից մեկի տատիկը եկավ, դե մեր համագյուղացին ա, զրուցում ենք, ասում Արտուր հիշ մսվել, ձեր տանը վեր միշտ պիչ-պիչի իրանում, ասում հեղինատ ու տանամա, արե սա ինչ խողան կոլոխս դենգեր, ասում էդ կան հեռուվել եմ, ասում են դե լավ, որ չանի չի լնում։ Ունեցել եք շրջագայություններ, որոնց շրջանակում ներկայացրել եք Արցախի ազգային երաժշտ արվեստը, անդրադառնանք շրջագայություններին։ 2010 թվականին ինձ կանչեցին Ստեփանակերտից, Ղարաբաղի լավագույն երաժիշտների համերգ պետք է կայանա Բեյրութում։ Ինձ էլ հրավիրեցին, Զաքար Քեշիշյանի միջայլոց կազմակերպեց, շատ լավ ընկերս է, լավ երաժիշտ է։ Արդեն մի քանի օր մնացած, որ պիտի գնայինք, ինքը իմացա, որ ես թարել եմ նվագում։ Այն ժամանակ մենակ դուդուկ պետք է ես տանեմ, ասում Արտուր ջան, անպայման թարը, անպայման թար։ Թարնե վերցրի, շվի դուդուկը, իրեք գործիք ներկայացրին ընդեղ։ Նաև Բարի պետական համույթի հետ եք։ Բարի պետականի համույթը արդեն 13 թվականին, էլի մի անգամ ժողովրդական արտիստ Աշոտ Բաբայանի մոտիկ էինք շատ, զանգեց, ասում պիտի փորձեր անենք միջազգային պարերի փառատոն առնելու, մասնակցելու 7 երկիր Ֆրանսիայում, Հայաստանը պիտի ներկայացնի Արցախը, բայց ասում է երաժիշները պետք է կենթանի նվագ լինեն, ֆանագրամա բան դեռ բան չանում։ Եկա տեսա, հիմա ով էր, մեր Գարիկ Ակարձյան, Հարութը Ջահեր Տղայա դողոլ, ես շվի դուդուկ զուռնա, վարազդատել նույն դուդուկ զուռնայի, շատ բարեր մենք ցուցադրեցինք, այդ բարերի թվում քաշ Նազարնելը, ոնց որ օպերայի նման է, պատկերացում եք, այն Նազարը սկզբից էին քշերը, որ ասում գնամ, քարավանը կտրեմ, այդ ուրիշ երաժշտություն է, մեկ էլ որ կինը սենց հրում է, ասում է որ գնա դեք վախմա, չէ, այդ էլ ուրիշ երաժշտություն է, օպերայի նման սենց որ գալիս է թագրում, շատ բարդ է, բայց պատկերավոր պետք է ներկայացնել, շատ լավ անցկացել, եւ պատկերացրու այդ համարից սաղ այդ երկրների բոլոր մասնակիցները գալիս էին սաղ այն երաժշտություն նոտաները գրեցեք, ասում են նոտաները գրեցեք, հետո այնտեղ մի հատ համարել ես ցուցադրեցի այն թռչունների նմանակումը շվիով, պատկերացրեք միշտ գալիս էին այդ շրշովացում են, այնքան դեզ հաջող աստասվես, սարին արդեն արյան մեջ համտել էլ էլ։ Ձեր 60-րդ տարեդարձին ստացաք Արցախի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործչի կոչում։ Գիտեմ, որ կոչումը ձեր ծննդյան օրվա անակնկալն է եղել։ Ես սա չէի իմանում։ 60-ամյակս որ լրացավ, դե սովորության համաձայն մի կոնյակ, շոկոլադ բերեմ ենք աշխատանքի վայրել, դենց է։ Շատ տպավորիչ էր, պատկերացում եք, չէ՞ դա ինչ։ Այո, իհարկե։ Հա, ես շատ զգացված էի։ Ես բոլորին հարգում եմ, սիրում եմ, իրանք էլ ինձ են հարգում, սիրում իմ արվեստը, շատ լավ անցկացրեցին այդ երեկոն, հա, դրանից հետո կանչեցին բաժնից, թե կենսագրություն է պետք, ես մի ասում կարող էլի արտասահմանային տանում, այդ ձևի ես հասկացա, ասում ա չէ, բա ասում են կոչում, ամիշ կոչում, իսկ իմ մտքով
չեմ անցնում, որովհետև ես երբևէ չեմ մտածել սովորեմ, լավ սովորեմ կոչում, ներտան չգիտեմ, պաշտոնը, ինձ դրանք չի հետաքրքրել։ Ինձ հետաքրքրելը ես որ սիրում եմ, ուզում եմ միշտ ավելի ուժեղ փայլեմ, ավելի մարդ պետք է ամեն մարդ իր գործը պետք է միշտ ամեն ձևի կատարելա գործը, միջև ինչքան ինքը որ շունչա քաշա ու սովորացնի։ Այո։ Ո՞մ էսի չի տանելու գերեզման։ Այո, ճիշտ է։ Ես համոզված եմ։ Իմ աշակերտները ասեն, ես երբ որ իմ կյանքս վերջանա ստեղ, իրանցով ես ապրելու եմ։ Իմ անուն ուտալու եմ միշտ։ Իրանք էլ իրանց աշակերտներով մարդ պետք է այդ ձևի մտածի։ 2020 թվականից աշխատում եք «Մենք ենք մեր սարերը» ազգագրական երգի պարի պետական համույթում, առնչվում եք երիտասարդ երաժիշտ կատարողների հետ։ Ազգայինի նկատմամբ սերը պահպանվել է նրանց հոգիներում և արդյոք ունեն զարգանալու և ազգայինը զարգացնելու ցանկություն։ «Մենք ենք մեր սարերը» համույթում Տարիկովը մեր գեղարվեստական ղեկավար Գարիկ Ավանեսյանն է, ինձնից մի քանի ամիս մեծ է Տարիկով, հետո ես եմ, ինձնից հետո Վարազդատ Հովանեսյանը մի 15 տարի ինքնափոխվել ինձ, մնացածը սա ինձ ջահել տղեկ են, աղջիկերք են։ Հա, ես տեսնում եմ, որ իրանք շատ նվիրված են, լավ էլ երաժիշտներ են, այդ ձևի մի ստեղծագործում չկա, որ ասենք չի ստացում, ինչու չի ստացում, սա լավ տիրապետում են իրանց գործիքները, շատ հմուտ երաժիշտներ են, հա, մեր շրջապատը շատ լավ, ոնց որ մի ընտանիք ենք, շատ ես ուրախ եմ, որտեղ աշխատում եմ, ցանկանում բոլոր խմբերում այդպիսի մտնոլորտ դիրի։ Պարոն Եսայան, մեր պատմության դժվար ընթացքի պատճառով ազգային մշակույթը մշտապես հարվածներ է ստացել։ Ինչ է կարծում թար, դուդուկ, շվի գործիքները, կունենան պահանջարկ մեր արագընթաց իրականության մեջ։ Եթե մենք նայելու լինենք դուրսանը, ուրեմն ոչ բան չպիտի անենք, նստենք տեղանք, երբ են կամ մեզ կամ կոտորենք, կամ երբ պիտի մենք ուժեղանանք, այդ ձևի չի լինի։ Ամեն մարդ պիտի զբաղվի իր գործով։ Միայն երեխաները ինչո՞ւ են մեղավոր։ Ընդհանրապես ազգի ինչով է ճանաչում աշխարհում։ Լավ կռիվ անելով, գողություն անելով, սպանելով, ազգը ճանաչում են իր մշակույթով, մշակույթն է։ Մեր Արցախում խելոք երեխաները շատ ամեն ինչի շուտ տիրապետում են, ամեն ինչի։ Ուղղակի պետք է պարապող այդ վարպետ ընդհասատուն էլ իր տեղում լինի, որ… Պետք է կարողանալ ոգեշնչել երիտասարդներին անպայման եւ նաեւ հորիզոններ ընդլայնել նրանց համար անպայման անպայման։ Պարոն Եսայան, ընտրեցիք երաժշտությունը եւ մինչեւ հիմա շարունակում եք ձեր կատարողական գործունեությունը։ Երաժշտությունը օգնում է կտրվել հակասական իրականությունից։ Ես որ նվագում եմ, չէ՞, արդեն աշխարհից վերանում եմ։ Ֆիզիկապես դեռ նստած եմ, բայց արդեն երաժշտության մեջ եմ գցում։ Ես ձեւ եմ, չգիտեմ մնացածները ինչպես են։ Եվ ասացիք, որ անպայման նվագելուց պետք է փշաքաղվեք։ Անպայման, հա, մեկ-մեկ գիտեք, ես որ նվագում եմ, չէ՞, մի բան ագնում մեջս, ես դիմջանն էլ եմ փշաքաղում, հետո մեկ-մեկ թումատը, ոտերես թումատը դողում, ես ինձ նվագելու ասում, ինչ ես դողում, նվագերելի, նվագերելի, նվագում ես, չի գիտեմ, այդ պատասխանատվության մեծ զգացումն է, թե ինչա, այդպես պիտի լինի։ Ոչ թե ինձ նվագեցի գնաս, չորնոտաները փչեցին գնաս, չէ, պիտի երաժիշտը ապրելով նվագի, իհարկե։ Պարոն Եսայան, դուք շատ վաղ հասակում ընտրեցիք երաժշտությունը եւ մինչեւ հիմա հավատարիմ եք մնացել ազգային երաժշտությանը։ Ինչ մտքով եք առաջնորդվում։ Դե առանց երաժշտության ամեն ինչ երևի ոչինչ է։ Դուք պատկերացնում եք մարդուն, որ տանում են բերդ, այն ձևի մի հանցագործ, որ դեռ չպիտի դուրս գա, բայց այն էլի որ երաժշտություն է լսում, նրանք էլ ուզում ասեն, ես լավ եմ զգում։ Այո։ Երաժշտությունը մենակ որ ամեն ինչ և ուրախության ընկեր է, և տխրության ընկեր է։ Ամեն տեղ, ասում եմ, տխրություն, ուրախություն, երաժշտություն ամեն տեղ լինում։ Տխրության երաժշտություն կա, ուրախության երաժշտություն կա, իհարկե, երաժշտությունը շատ կարևոր է։ Եվ ոչ միայն երաժիշտների համար, այլ ամբողջ մարդկության համար։ Ամբողջ մարդկության համար։ Այո։ Մի օրինակ էլ ասեմ, եղած բանա էլի, ամառ մեր բակում նստած են, ղամիշ եմ սարքում, կլարնետի տրոսներ եմ սարքում, այն ժամանակ մի փոքր շուն ունեինք, անունն է Միմիշ, խելոք շուն էր, փոքր։ Մի որ սենց դրոշտը սարկմեն, ու մեն պչում տենամ նոտան ճիշտ արի, դու տաշըմ, դու ինդը, ու սկսել է, ու ասում արո հարևար, մի լսիր, պչում է։ Դե մի ուրիշ բան էլ հիշեմ, քանի որ մի անգամ բոլության գրկում մի քանի հոգով սենց
նստած էինք, ինձ հրավիրել էին, շվին էլ ամոտս։ Դե թռչունները ձեն պարել, հանում շվին հանեցի, տղակը ասացի մի թռչունների նմանակում արվեր, տեսա մի հատ թռչունը ձեն է հանում, այդ սաղ թողեցի սկսեցի մոտովպես իր նման այդ ձեն է, հանեցի, հանեցի կամաս, կամաս, թռչելով, թռչելով, եկամ երկու երկ մետր մնացած, որ տեսավ չէ, մեկ թռչուն չեք թռավ գնաց, ես չեմ անում են իչ ձեն է անում, ուղակի կրկնորնակ եմ անում եմ, հա։ Շնորհակալ ենք պարոն Եսայան տպավորիչ կատարումների եւ անկեղծ զրույցի համար։ Մեր ազգային նվագարաններով պետք է ամբողջ աշխարհին ներկայացնենք մեր մաքրամաքուր երաժշտությունը։ Հարգելի հեռուստադիտողներ, ավարտելով այսօրվա երաժշտական երեկոն, առաջարկում եմ վերջում վայելենք Արթուր Եսայանի ազդեցիկ նվագացանկից եւս մեկ կատարում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ ուրբաթ նույն ժամին Արցախի հանրային եթերում։